հոգեբանական մի հատ բան եմ սովորել, եկել եմ ձեզ հետ կիսվեմ։ Ուրեմն գիտեք, որ այս մի ամիսը ես հոգեբանություն էի ուսումնասիրում։ Վաղը ես ունեմ պրեզենտացիա ու մի բան, որ պետք է իմանալ ամերիկյան ուսանողների մասին, մենք ամեն շաբաթ լիքը պրեզենտացիաներ ունենք։ Եվ ես միշտ լարվում եմ պրեզենտացիաներից առաջ, չնայած որ ես իմ ամբողջ կյանքում երգել եմ, չգիտեմ, միշտ բեմում եմ եղել եւ այլն, մեկ հա պրեզենտացիայից առաջ ես սենց եմ լինում ու փաստորեն ես այս վաղը փորձել եմ։ Ասում եմ, մարդկանց մեծ մասը, դեպ research են արել, սա հորինված չի էլի, մարդկանց մեծ մասը պրեզենտացիայից առաջ իրան ասում է, որ ես հանգիստ եմ, ամեն ինչ նորմալ է, փորձում են ինչ-որ հանգիստ երգ լսեն եւ այլն, բայց իրականում գաղտնիքը նրա մեջ է, որ դու չպետք է հանգիստ լինես, ու եթե պրեզենտացիայից առաջ դու լարվում ես, դու պետք է ասես՝ ես շատ ոգևորված եմ, ես շատ ոգևորված եմ, ես շատ ոգևորված եմ, ու սրա բացատրությունը այն է, որ մեր օրգանիզմը շատ դժվար է լարվածությունից գնում հանգստության, գրեթե անհնար է, բայց շատ հեշտ է լարվածությունից գնում ոգևորվածության, եւ մենք ուղղակի trick ենք անում մեր հոգեբանությունը այս դեպքում։ Մի հատ վաղը կփորձեմ եւ ձեզ կասեմ աշխատում է թե չէ։